Ուրեմն ողջույն ժողովուրդ, հարգանքներս, սենց մի հատ համառոտ տեսանյութ պաշտպանության նախարարությանը կամ եթե կուզեք հենց պաշտպանության նախարարին, ով հնարավոր է որ տեղյակ չի նրանից, ինչ որ հիմա կասենք։ Նախ ուզում ենք ինքներս էլ այս հարցի պատասխանը ստանանք հնարավոր միջոցներով, լրատվական բաներով, մի խոսքով։ Հույս ունենամ շատ կտարածվի սա, որպեսզի հնարավոր դառնա հասեատիրոջը տեսնել։ Հասեատերը պաշտպանության նախարարն է, կխնդրեմ կիսվել և նշել անպայման նախարարությանը։ Տեսեք, Հայաստանի Հանրապետության քաղաքացին 37 տարեկան զորակոչի հետակապված հրավիրվում է մասիվի, չէ՞, մասիվի վայենկամատ զորավարժություն, զորավարժանքների հետ կապված։ Հրավիրվում է, այնտեղ աշխատողը ասում է՝ դու այս ինչ օրը պիտի գնաս։ Մեր քաղաքացին, ով բավականին բարեխիղճ քաղաքացի է, ընդ որում հայ մարդ, այնպես չի որ խուսափում է այդպիսի բաներից, նախ փորձում է ճշտել, ասում է՝ մի րոպե, ասում է՝ ես չեք ուզում հետ ճշտեք, աշխատանք չէ, աշխատանք չէ, որ տեսել եմ կառավարության նիստի ժամանակ, որ թե պաշտպանության նախարարը, այսինքն քո ամենավերադասը, թե երկրի վարչապետը, այսինքն բոլորիս վերադասը այս պարագայում, ասում է, որ պիտի փորձենք զորավարժությունների հրավիրելուց քաղաքացուն հարմարեցնել իր աշխատանքի հետ, այսինքն ինքը ունենա հնարավորություն նշելու, թե երբ կարա գա, որ մեկ տարվա մեջ որ ժամանակաընթացքում է հարմար որ գա, և դա հաշվի առնացվի ինչ-որ կերպ։ Բնականաբար այս ամեն ինչից տեղյակ չի աշխատողը, բայց դա էլ դեռ հարցի մյուս կողմն է, ասեմ, որ մեր քաղաքացինս մեզ երկու կողմով կողմեմ, երկու ձեռքով կողմեմ, որպեսզի գամ զորավարժանքների, բայց պիտի ով չի, արի կլինի դու քաղաքացու հետ շփվում ու հաշվի առ սա, գուցե չես տեսել, ես քեզ ասում եմ, որ դա կամ միակ ճշտինոր, զրո արձագանք։ Հիմա բացի դա, տվյալ քաղաքացին հանդիսանում է իր ծնողների միակ զավակը և բացելով տարբեր կայքերում հրապարակած դրույթները, թե որ դեպքում քաղաքացին չի կարող գնալ, հա, տեսնում ենք հետևյալը, հերթով կարդանք, հա, մասնավորապես զորահավաքային զորակոչի ենթակա չէ այն քաղաքացին, որը առողջական վիճակի պատճառով ճանաչվել է զինվորական ծառայության համար ոչ պիտանի, սա մեկ, ունի 4 և ավելի երեխա։ Այս ամրագրումներին ավելանում են նաև հետևյալ դեպքերը։ Եթե քաղաքացին ունի 65 տարին լրացած կամ առաջին խմբի հաշմանդամություն ունեցող անգործունակ ճանաչված ծնողներ, այսինքն կամ որ երկու ծնողներն էլ, հայրն էլ, մայրն էլ 65 տարին լրացած են, կամ լրացած չեն, բայց հաշմանդամության առաջին կարգ ունեն, կամ եթե ծնողները չունեն այլ զավակ, մի տղենա, կամ ունեն այլ զավակ, որը անչափահաս է, այսինքն մի հատ ունեն մեծ տղա, մեկ մյուսն էլ անչափահաս է, ունի առաջին խմբի հաշմանդամություն, անգործունակ է, կամ գտնվում է պարտադիր զինվորական ծառայության մեջ, ունի երեխա և այլն, գրված է դրույթները, կարող եք բացել կարդալ, միջալոց մի քանի կայքով ենք կարդացել, բոլոր տեղերը նույն ձևով է գրված, կարող է բոլոր տեղերում սխալ է գրված, չգիտեմ, չնայած չեմ ավարտում դրան, բայց խնդրեմ իրավաբան.net, չգիտեմ, Հայաստանի Հանրային ռադիո և այլն, բոլոր կայքերում նույն բանն է գրած։ Այսինքն, այս քաղաքացին իր երկու ծնողներն էլ, 60 հայրն էլ, մայրն էլ, 65-ը անց են, գումարած դրան, նա հանդիսանում է իր ծնողների միակ զավակը։ Միակ։ Այսինքն միանգամից երկու կետով նա ազատվում է այս պահին զորահավաքային զորակոչից,
Սա հանգիստ կերպով փորձում է ներկայացնի Մասիվի զինկոմիսարիատի իր հետ խոսող կապիտանին։ Իսկ կապիտանը ասում է, ինձ դա չի հետաքրքրում, ու մոտ ասա մի թուղթ, մի հատ կտաս, անազգանուն ցույց չեմ տա։ Տալիս է այս թուղթը, ասում է քեզ 4 օր ժամանակ, թղթի վրա գրած է համարը, գրած է ըստ տարածքի, որպեսզի անցնի առողջական, հա, բանը, այդ ոնց են ասում դրան, կոմիսիան։ Ու ասում է 4 օրում Եսի չանսար եկար, քրեական գործ են կառուցելու վրա։ Այսինքն, օրինակ, պարոն զինկոմիսարիատի աշխատող, քրեական գործ ես հարուցելու, այս մարդը սենց դնեց իրավաբանը, վարձելու, տանելու ավելի ինա դնգած քեզ ու մեզ պետությանը հայրենիքին առասարակ, տանելու է, ապացուցելու է, որ ինքը չպիտի գնար ու դու տարել ես, պետությունը կարող է մի բանել գումարներ փոխանցի, այսքան բոլորից գրպանի, չէ, ճիշտ ենք, չի հասկանում։ Գումարած դրան դատարանների ծանրաբեռնվածություններ ավելացնում ես մի հատ էլ, գործ շատ արհեստական կամ դիտավորյալ, կամ քո տուպոյությունից ելնելով, նու օրենքը չիմանալուց ելնելով, կամ քաղաքացուն լսելու ընդունակություն չունենալու պատճառով արգելիս։ Այս մարդը ասում է, չնայած նրան, որին ծնողները 65 անց են, չնայած նրան, որ ես հանդիսանում եմ նրանց միակ զավակը, եղբայր, պատրաստ եմ գնամ, որտեվ սա իմ հայրենիքն է, ես այդքան գիտակցում եմ, բայց արի կլինի, դու պիտիով մի խոսա։ Հիմա պաշտպանության նախարարությանը ինչի եմ փորձում դիմել, ահա այսպիսի արհեստական թեմաներ բարձրանում, որը նպաստում է դժգոհության ալիքին, ալիքներ ստեղծելուն, գումարած դրան ցածրացնում է վստահությունը զինկոմիսարիատների աշխատակիցների հանդեպ, որը շատ վատ է, դա չափազանց վատ է, երբ որ քաղաքացիները իրենց վստահությունը զինկոմիսարիատի հանդեպ կորցնեն աշխատակիցների հանդեպ։ Խնդրում ենք, երբ որ օրենքներ կան, երբ որ որոշումներ կան, մի հատ լավ ինստրուկտաժ արեք հատկապես այն մարդկանց, որոնք ժողովրդական լեզվով ասած առաջին ձեռքով լինելու են քաղաքացու հետ շփումների մեջ, գոնե իրենք իմանան, տեղյակ լինեն, զինկոմիսարիատների ղեկավարները պիտի որ սա հաշվի առնեն, թե պարոն Պապիկյանը պիտի իջնի զինկոմիսարիատ, ցույն կապիտանին խոսա, բացատրի, ասի տղա ջան, այլ առհասարակ պետական կառույցների ներկայացուցիչները աշխատում են օրենքով, թե պիտի Պապիկյանը իջնի մի հատ ասի, պարոն ուժային կառույցի ներկայացուցիչ, դուք պիտի աշխատեք ոչ միայն օրենքով, այլ նաև կարգապահական կանոններով եւ այլն եւ այլն։ Ինչ է նշանակում մի բան էլ մունադրի, որ պիտի գաս, չգաս 4 օրվա մեջ քրեական գործ եմ արուցելու, դու ով ես քրեական, բա որ հիմա վեր կենանք գանք, այ այդ քո ախմախ սպառնալիքի համար որոշակի գործ արուցենք քեզ վրա։ Իմիջայլոց, այս եթերով բոլորը դուք շատ լավ գիտեք իմ նվիրվածությունը հայրենիքի պաշտպանության գործին, այս եթերով չենք փորձում խրախուսել խուսափումները, խուսափողական մոտեցումը զորահավակային զորակոչներին, բացարձակ, ճիշտ հակառակ, ես օրինակ եմ բերում հիմա մեր ընկերոջը, ով ասում է, չնայած երկու կետով չեմ համապատասխանում, բայց ես պիտի գնամ, պատրաստ եմ գնամ, որովհետև այդպես է, բա տղա ենք, պիտի գնամ, այսօր այդ պետք է իմ երկրին, բայց այ ձեր նման խոսացողները միանգամից ոնց որ դժգոհություն առաջացնեն կամ ստիպեն, որպեսի մարդը օգտվի իսկապես իր բացարձակ իրավունքներից, թակած ունեն ամեն ինչի համար վրա ու ասի, փախակ, թո դուք էլ ձեր ամեն ինչն էլ, էսի օրենքը, ես էլ ես։ Մի քիչ խոսքի կուլտուրա կարող է, որովհետև ինչի եմ հիմա սենց բանով խոսում, մի փոքր վրդովված, որովհետև ձեր խոսքի կուլտուրայից կախված է, թե այսօրվա այս իրավիճակում
Այսօր այսքան անվտանգային խնդիրներ կան, դուք շատ լավ գիտեք, ինչքան անհրաժեշտ է, որ քաղաքացիները մի բան էլ բարձր տրամադրվածությամբ, ասես միասնական կերպով ցանկություն հայտնեն ճիշտ ժամանակին գտնվելու ճիշտ տեղում, հանուն հայրենիքի պաշտպանության։ Բայց հենց ձեր նամանները չգիտես ոնց դարձել են կապիտան, ու չգիտակցելով, թե ընդհանուր առմամբ մեկի հետ այդպես խոսելով, ենթադրաբար չգիտակցելով, իրենք ինչ ալիք կարող են առաջ, չէ՞ որ մենք հայ ենք, մենք սիրում ենք շփվել, ընկերներ, բակ, բարեկամներ, ազգականներ, երբ որ դուք մեկին մի բան եք ասում, իմացեք, որ ասում եք տվյալ մարդու ամբողջ շրջապատին, ում որ կարա տվյալ մարդը ճանաչի, գիտակցաբար եք անում։ Խնդրում ենք Մասիվի զինկով միսարիատին, անունը կարող է հիշես ազգանունը, այ հենց կապիտանա կոչումով, ով որ քաղաքացու հետ խոսելա ու սա ներկայացրելա, եթե հավելյալ բաների կարիք լինի, ճշտումների խնդրեմ կարող եք կապվել, պատրաստենք հավելյալ տեղեկություններ տրամադրել, ուղղակի մեր ընկերը չի ցանկանում եթերով Երևան, չի երևում, բայց թղթերը ամեն ինչը մոտն է, ու ես էլ ճանաչում եմ, իմ ընկերներից է, ով ամեն օրով էլ կանգնած է երկրի համար, հիմա ասում է աշխատանքս էս պահին թույլ չի տալիս, որ գամ, ընդ որում երկրի վարչապետն էլ ասել է, որ նման դեպքերում կոմպրոմիսային տարբերակներ է պետք մշակել, մի տարվա շրջանակներում այդպիսի մարդիկ կարող են իրենք ներկայանալ, ներկայացնել, թե երբ կարող են գալ, չեն հրաժարվում գալուց, չնայած տվյալ պարագայում կրկնում եմ, երկու կետով կարա հրաժարվի։ Հիմա դու որ մտցնում ես դա, օրինակ, ասում ես, չէ քրեական, չգիտեմ ինչ կանեմ, դու ով ես, ես որ դարն արա, դու ով ես, որ բան անես, դրանում եւս ավելորդ տեղը ծանրաբեռնելով բանը, ռազմական դատախազության աշխատանքը, խի, որ իսկապես փախածներին ու քրեական պատասխանատվության ենթակաների ժամանակը ազատության մեջ երկարացնեք դրանով, որ ինչքան կարա գործերը քիչ իրանց հասնի, խեք ավելորդ, դրա ժամանակն ու տեղը ունեք, ունեք տվեք մեզ, մենք ձեր ժամանակը կարող ենք շատ ավելի ճիշտ ու պետքական ձևով օգտագործել, այսքան բան ժողովուրդ կխնդրեմ, որպեսզի տարածեք ու անպայման նշեք պաշտպանության նախարարությունն էլ, պաշտպանության նախարարին էլ, պարոն Պապիկյանին, ով արդեն չգիտեմ էլ ինչ լեզվով պիտի խոսա, որպեսի ըմբռնելի լինի մեր զինվորականությանը մի մասին, որ հարկավոր է մի քիչ կրթվել, մի քիչ սովորել, մի քիչ ընթերցել, մի քիչ տեղյակ լինել, եւ այլն, եւ այլն։ Շնորհակալություն առայժմ, ցտեսություն։